Ձեզ ձանձը չէ։ Բարև ձեզ, հարգելի լրագրողներ, ուրախ ենք ձեզ նորից տեսնելու համար։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ քիչ առաջ երկխմբակցությունը պաշտոնապես շրջանառության մեջ է դրել ազգային ժողովի էթիկայի հանձնաժողով ստեղծելու մասին որոշման նախագիծը, որը վերաբերվելու է ձեզ հայտնի Արտաշես Գեղամյանի կողմից 2017 թվականի դեմբերի 5-ին տեղի ունեցած միջադեպը ազգային ժողովի պատգամավորի էթիկայի կանոնների խախտում որպես քննելու և համապատասխան եզրակացություն ազգային ժողովին ներկայացնելու։ Դուք ինքներդ վկայեք, որ ես ի սկզբանե հակված չէի այդ տեղ ունեցած, այսպես ասած, քաղաքական հնչեղություն հաղորդել, բայց մեր այդ միջադեպից հետո մեր առաջին հանդիպմանը հաջորդած իրադարձությունները, մասնավորապես երբ որ հանրապետական խմբակցությունը դրա շուրջ փորձում է այսպիսի հանդուրժողական մթնոլորտ ստեղծել, այսպես հստակ գնահատականներ չտալ տեղի ունեցածին, ստիպում է արձանագրել, որ տեղի ունեցածի մեջ ավելի լուրջ քաղաքական բովանդակություն կա, դա բանավեճի մեջ շարունակաբար և սիստեմատիկ պարտվողների, այսպես ասած, բարդույթի արտահայտումն է, և փաստն այն է, որ հանրապետականն ինքն էլ արձանագրում է, որ հետագա բանավեճերը նույն ճակատագիրն են ունենալու, այնպես որ նրանք այս թնջուկը լուծելու փնտրտուքի մեջ են, բայց մենք ասում ենք, որ իրենք շատ սխալ ճանապար են ընտրել, ամենայն դեպս եթե ճանապարհը չեն ընտրել, այս որոշման նախագիծը շատ հստակ հնարավորություն է տարանջատվել այդ ամեն ինչից, իսկ եթե ոչ, նրանք շատ սխալ ճանապարհ են ընտրել, և որը բնականաբար կունենա որոշակի հետևանքներ, և եթե այս իրողությանը գնահատականներ չտրվեն, կարծում եմ մենք բոլորս պետք է հոգեբանորեն պատրաստ լինել, որ պետք է հոգեբանորեն պատրաստ լինենք, որ և ազգային ժողովի դահլիճում, և նրանից դուրս, և ընդհանրապես ներքաղաքական կյանքում կարող են այսպիսի նորանոր դրսևորումներ լինել մեծ կամ փոքր մասշտաբներով։ Ինչպես լիագումար նիստում ասել եմ, եթե սա մարտահրավեր է, երբ դաշինքը ընդունում է այդ մարտահրավերը։ Եթե թույլ կտաք, ես ուղղակի ավելացնեմ, որ իրականում ես գտնում եմ, որ այս ազգային ժողովը չպետք է դառնա այն հին քաղաքական մշակույթի կրողը և ներմուծի հին ձևերով խնդիրներ լուծելու այդ ավանդույթները։ Ես գտնում եմ, որ մենք պետք է քաղաքակրթական նոր աստիճան բարձրացնենք ազգային ժողովի այս գումարումը, և այդ առումով էթիկայի հանձնաժողովը պետք է անպայման ստեղծվի, քննի այս հարցը, և ընդհուպ մինչև մանդատի վայր դնելու հարցը պետք է քննվի, որովհետև սա է լծակը, որով կարելի է կարգի հրավիրել մնացած պատգամավորներին, և ընդհանրապես ներմուծել նոր արժեհամակարգ, որով քաղաքական բանավեճերը չեն կարող ավարտվել ծեծ կրթուքով, հարցակումներով, այլ պետք է լինեն բացարձակ այլ մակարդակի վրա և քաղաքական արգումենտացիայով, այլ ոչ թե նման հարցակումներով։ Ես գտնում եմ, որ ընդհուպ մինչև մանդատի հարց պետք է էթիկայի հանձնաժողովը քննի այս պարագայում, և մենք կտեսնենք արդյոք այն կստեղծվի թե ոչ, և ինչպիսի քաղաքական կամք կա խնդիրը լուծելու։ Մենք կարծում ենք, որ սա քաղաքական հարց է, և պետք է ստանա քաղաքական լուծում, և ես ուզում եմ, որ մենք բոլորս միջադեպը շատ ճիշտ պատկերացնենք, թե ինչ է տեղի ունեցել, ինչպես ես Facebook-յան էջում իմ գրել եմ, այդ հարցակումից, անսպասելի հարցակումից ես բավական հաջող պաշտպանվել եմ, և այդ առումով
կարծում եմ, որ իրավապահ մարմիններին դիմելու ոչ մի անհրաժեշտություն չկա, քաղաքական հարցը եւ պետք է քաղաքական լուծումներ եւ քաղաքական հետեւանքներ ունենա։ Դեպքը միջադեպը տեղի ունեցել օրենսդիր մարմնում, օրենսդիր մարմնի ներկայացուցիչների միջև եւ պայմանավորված է եղել ազգային ժողովի դալիճում տեղի ունեցածի հետ։ Ուստի այս պարագայում կարծում ենք չպետք է ներգրավեն գործադիր իշխանության ներկայացուցիչներին իրավապահ մարմիններին, այլ պետք է խնդիրը լուծվի ազգային ժողովում, օրենսդիր մարմնում։ Կարծում ենք այս պարագայում էական է, որովհետև այս հարցը քաղաքական հարց է եւ ունի քաղաքական նախապատմություն, քաղաքական ենթատեքստ եւ նաեւ պետք է ունենա քաղաքական հետեւանքներ։ Զուգահեռաբար նպատակահարմար չեն գտնում ներգրավել այստեղ գործադիր իշխանության ներկայացուցիչները։ Գիտեք, էլի որպեսզի ավելի պարզ լինի, հա, որովհետեւ շատ քննարկումներ են եղել, որպեսզի կոպիտ ասած իրավապահ մարմիններին ինչ որ մեկը դիմի, քրեա իրավական առումով պետք է ինքը իրեն կամ իրականում լինի տուժող։ Ես այս միջադեպում համարել չեմ, ես տուժող չեմ բացարձակ, ես միջադեպում եմ իմաստով։ Մենք կարծում ենք, որ սա ոչ թե տուժող եւ հարցակվող հարաբերություններ են, սա հարցակվող եւ կարգի հրավիրող հարաբերություններ են, եւ այս հարաբերությունները ավելի կապված չեն այդ առումով քրեա իրավական հարաբերությունների հետ, այլ կապված են բացառապես ազգային ժողովում քաղաքական հարաբերությունների հետ։ Եվ մենք շատ հստակ ասում ենք, որ այն հանդուրժող Գեղամյանին, ես գիտեք, իմ տպավորությունը ասեմ, նաև այդ քննարկումների, այդ ենթատեքստերի, այդ խոսակցությունների բանի առումով, իմ տպավորությունն այնպեսին է, որ կաթիլ Գեղամյանին որպես անհեռանկար մի մարդու բրդել են առաջին գից, հրել են ոչ թե ուղղակիորեն, ասել են գնա եւ ես արա, կաթիլ կաթասնելով, այլ թե սես եւ այլն եւ այլն, եւ ստացել են ներքին պրովոկացիայի արդյունքում ստացել են ինչ որ միջադեպ։ Բայց մեր ասածը հետեւյալ, եւ ի՞նչն է այդ միջադեպի նպատակը, որպեսզի մեր տոնայնությունը, մեր ասելիքը, մեր շեշտադրումները, հարցերի մեր մոտեցումները որոշակիորեն փոխել։ Եվ մենք ասում ենք, որ մենք ինչպես իրերը կոչել ենք իրենց անունով, այնպես էլ իրերը շարունակելու են կոչել իրենց անունով, երբեմն նույնիսկ իրենց ազգանունով։ Առաջ Աղվան Վարդանյանը գնահատական տալիս այդ միջադեպին, ասաց, որ մի ահելի ու միջահելի պատմություն է ու միջադեպը, եւ չէր ուզենա, որ նրանք իրար նմանվեն եւ դառնային այսքան կանխատեսելի։ Ինչպես եք վերաբերում այս գնահատականին։ Ես գնահատում եմ Աղվան Վարդանյանի գեղարվեստական մտածողությունը, բայց ես կարծում եմ, որ սա հանրապետական խմբակցության և ելք խմբակցությամբ, իսկ ավելի ճիշտ, սա բանավեճում պարտվածի ռևանշի փորձ է, որը իհարկե չի ստացվել եւ չի ստացվել։ Հանրապետական խմբակցությունը առաջին օրից պարտվել է բանավեճում եւ նա շարունակելու է պարտվել բանավեճում։ Նա նույնիսկ խնդիր չունի բանավեճում պարտվելու, խնդիրները այլ տեղ են, նրանց մտավախություններն են, որ բանավեճում պարտությունը խորհրդանում կդառնա ներքաղաքական մրցապայքարում պարտություն, նրանք դրանից են բանանում, խուսափում, եւ նրանց մտավախությունը ավելի շատ դրա ուղղությամբ է։ Եվ ելի եմ ասում, գործող անձը ամենևին պատահական չէ, ըստ էության եկեք չմոռանանք, որ քննարկման կոնտեքստը Եվրասիական տնտեսական միությունն է, եւ շատերը հնարավոր է, գիտեք, գուցե հնարավոր է, օրինակ Մոսկվայում շատերը մտածում են, թե Գեղամյանը Եվրասիական տնտեսական, Եվրասիականության գաղափարի ամենաջերմերանդ պաշտպանն է Հայաստանի Հանրապետությունում, բայց նրա ելույթները ցույց տվեցին, որ այդպիսի պաշտպանությունը դա ոչ թե պաշտպանություն է, այլ ընդհանրապես, ինչպես կասեր ֆիլմից հայտնի
Խաչիկյանը, դուք եւ ձեր նմանները խայտառակում եք Եվրասիական տնտեսական միությունը, որը առանց այն էլ, գիտեք, խայտառակությունների 1 եւ 2 առիթ չունի, այլ ունի բազմաթիվ այլ հստակության մեր 7 պատգամավորներից բացի նաեւ Հանրապետական խմբակցության 2 պատգամավոր եւս օգնեցին, որպեսզի ամրապնդվեն մեր փաստարկները, որից մեկը նաեւ Արտաշես Գեղամյանն էր։ Նա ցույց տվեց, թե որքան վատ ու վտանգավոր է այդ ակումբը։ Նա կարծում եմ, որ ամենակարևոր էությունը ինչն է այդ մարդկանց, այդպիսի դիրքերից հանդես եկող մարդկանց ելույթի վերլուծության արդյունքը, Հայաստանի Հանրապետությունը ոչ թե անդամակցել է Եվրասիական տնտեսական միությանը, այլ Հայաստանի Հանրապետությունը պատանդարված է Եվրասիական տնտեսական միությունում, գազի կտրելու, Ադրբեջանի զենք վաճառելու, պատերազմ հրահրելու եւ այսպիսի այլ լծակներով։ Հենց սա է խնդրի էությունը եւ այո, մենք այս քննարկումների արդյունքում հասանք շնորհիվ նաեւ ձեզ հայտնի մարդկանց, այդ թվում եւ ձեզ հայտնի մարդու, Խոսքը Գեղամյանի մասին, հասանք էությանը, որ Հայաստանի Հանրապետությունը Եվրասիական տնտեսական միությանը չի անդամագրվել, Հայաստանի Հանրապետությունը պատանդարված է Եվրասիական տնտեսական միությունում։ Սրանք բոլորովին տարբեր հարաբերություններ են։ Այն երբ որ այս կոնտեքստը կարևոր արձանագրվում է, բացահայտվեց հայ հանրության համար, կարծում եմ սա հանրապետականի եւ ընդհանրապես Եվրասիական տնտեսական միության մեծագույն պարտությունն է այս քննարկումների ընթացքում։ Ինչպես կարելի է դա մոռանալ։ Գիտեք, ես ձեր հարցին այլ կերպ պատասխանեմ, իհարկե ներողություն խնդրելով Արամ Սարգսյանին հեղինակային իրավունքը մի փոքր խախտելու համար, որովհետև ինքը մի հարցազրույցում, որը կհրապարակվի այդ արտահայտությունը արել է, ասենք հանրապետականները խոսում են քաղաքական կոռեկտությունից, իրենք ասում են, որ չոր կոռեկտության, թե ով է կոռեկտությունը խախտել, է թելը մի կողմը, բայց իրենք անդրադարձ քաղաքական կոռեկտության ջատագով են, որ Սերժ Սարգսյանը Գեղամյանին դատարկ դհոլ էր ասում, այդ ժամանակ քաղաքական կոռեկտությունը մոդա չէր, կամ որ Սերժ Սարգսյանը իր հաճախորդներին հաճախորդ էր ասում, քաղաքական կոռեկտությունը մոդա չէր, թե քաղաքական կոռեկտությունը որն է, որ մենք ասում ենք Սերժ Սարգսյան, այդ քաղաքական կոռեկտ չի, երբ պետք է ասենք Սերժիկ Սարգսյան, կամ երբեմն նույնիսկ Սարգսյանը անենք, որ դառնա քաղաքական կոռեկտություն, այս ինչ նա ակնարկներ են քաղաքական կոռեկտություն, այդ ով է քաղաքական կոռեկտության դասեր տալիս, հիմա այդ քաղաքական կոռեկտության ֆոնի վրա ուզում են բան անեն, որոշակի շրջանակ ապահովեն, որից դուրս քննարկումները պետքա դուրս չկա, մենք ենք որոշում քննարկումները ոնց տեղի կունենան, ինչ շեշտադրումներով, ինչ տոնայնությամբ, այո, մենք տոն ենք տալիս ազգային ժողովի աշխատանքներին եւ շարունակելու ենք տոն տալ։ Եվ եթե որևէ մեկը, ես վերջին ելույթում պատահական չասեցի, եւ եթե որևէ մեկը ուզում է մեր բանավեճում պատշաճ ներկայանա, թող մտածի իր կրթական ցենզը բարձրացնելու մասին։ Պարոն Փաշինյան, առաջիկայում թիմ ընտրություններ են, Դաշինքը թեկնածուներ չառաջադրեց։ Հայտնի է, որ քաղաքացիական պայմանագիրը շատ էր հիմա էլ երևի թե շատ է կարևորում տեղական ինքնակառավարման մարմիններին մասնակցություն ընտրություններին։ Ինչն է պատճառը, որ Դաշինքով արդեն թեկնածուներ չառաջադրեցիք, ձեր խմբակցության պատգամավոր Լենա Նազարյանը մեզ հետ զրույցում ասաց, որ թեկնածուների առումով պատրաստ չէիք։ Սա էր իրականում խնդիրը։ Շատ լավ, շնորհակալություն։ Իրականում մենք Դաշինքում քննարկել ենք այդ հարցը եւ լրջորեն վերլուծել ենք 2017 թվականի խորհրդանական ընտրությունների ժամանակ մարզերում մեր արձանագրած արդյունքները եւ այդ արդյունքների խորը վերլուծությամբ հանգել ենք այն եզրակացության, որ
Տիմ ընտրությունների մասնակցելուց առաջ մեզ անհրաժեշտ է իրականացնել կառուցվածքային որոշակի փոփոխություններ, որոշակի ուժեղացումներ մարզերում, ընդհանուր նաև կադրային փոփոխություններ, նաև համագործակցության փոխ թիմերի փոխ համագործակցության որոշակի հարցեր եւ ներկություններ ճշտել, եւ երկ դաշինքում ձևավորվել է աշխատանքային խումբ, որը այս բոլոր հարցերով կզբաղվի, եւ մենք հույս ունենք այս ամենի արդյունքում առաջիկա թիմ ընտրություններին, առաջիկա հաջորդ փունջի թիմ ընտրություններին ակտիվորեն մասնակցել։ Եվ այստեղ ասեմ, կա նաև քաղաքական կոմպոնենտ, եթե հիշում եք, մենք համայնքների խոշորացման հարցի քննարկման ժամանակ պնդում էինք, որ խոշորացված համայնքներում տեղի ունենան համամասնական ընտրակարգող ընտրություններ, մենք այդ գաղափարը շարունակելու ենք առաջ տանել, որպեսզի ընտրությունները առավելագույնս քաղաքականացվեն։ Եթե թույլ կտաք, ես ավելացնեմ, գիտեք, նաև հանդիպումներ ենք ունեցել մեր տեղային հենց թիմերի հետ, կառույցների հետ, որոնք առկա են տարբեր մարզերում, եւ ձեզ պետք է ասեմ, եւ դուք էլ գիտեք, որ տեղային իրողությունները իրապես տարբերվում են համապետական իրողություններից, այն ընտրությունները, որ տեղում են կատարվում, ինքը ըստ էության եւ իր նշանակությամբ տարբերվում է։ Այո, մենք կարևորում ենք թիմին մասնակցությունը, սակայն օլիմպիական սկզբունքով չէ, որ մենք ուզում ենք մասնակցել, մենք ուզում ենք որակական փոփոխություններ բերել եւ գնալ հաղթանակի, եւ սա է պատճառը, որ մենք որոշել ենք այս անգամ չմասնակցել, այլ պատրաստվել գալիք ընտրությունների, եւ այդ առումով, ինչպես նշեց պարոն Փաշինյանը, խմբեր ենք ձևավորել եւ արդյունքները կտեսնենք առաջիկա մարտ ամսվա ընթացքում։ Շնորհակալություն։ Պարոն Փաշինյան, այսօր սկսվեց Եվրախորհրդի խորհրդարանական վերահաջողվի աշնանային նստաշրջանը, մինչև այդ Պեդրո Ագրամունտը հրաժարական տվեց։ Նախ ուզում էի հասկանալ, սա ինչի արդյունք է, եւ երկրորդը՝ մարդու իրավունքների եվրոպական դատարանի պահանջներից մեկը չկատարելու արդյունքում կարող է շուտով գործընթաց սկսվել Եվրախորհրդից Ադրբեջանի դուրս գալուն, սա բխում է Հայաստանի շահերից, թե չէ։ Նախ Ագրամունտի հրաժարականը, կարծում եմ, ոչ մի անակնկալ չկա, պարզ էր, որ նա պետք է հեռանա, թե ինչ մեթոդով կհեռանա, դա այլ խնդիր է։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ես կարծում եմ, որ ընդհանրապես Ագրամունտի հրաժարականի և ընդհանրապես ադրբեջանական լվացքատան կոնտեքստում շատ ճիշտ կլինի, որպեսզի Եվրախորհրդը, Եվրոպայի խորհրդի խորհրդանական վերահաջողովը որոշակի հետաքննություն սկսի, թե ինչ ծագումնաբանություն ունեն այն հայտնի որոշումները, որոնք ի վերջո ինչ որ առումով դարձան խթան քառորյա, չորսորյա պատերազմի համար։ Այն ժամանակ հիշում եք, երբ որ Սարսանգի ջրամբարի հետ կապված որոշումներ ընդունվում, և նաև մյուս նախագիծը, որը բարեբախտաբար չընդունվեց, այն ժամանակ մեր հիմնական մտավախությունը և ասելիքը նա էր, որ այսպիսի որոշումներով Ադրբեջանը փորձում է ֆոն ստեղծել մարտական գործողությունները վերսկսելու համար։ Եվ կարծում եմ, որ նման հարցերի քննարկման ընթացքում նաև այդ փորձը հաշվի առնելով Եվրախորհրդի խորհրդանական վերահաջողովը պետք է շատ զգույշ լինի, և իսկ ինչ վերաբերում է մարդու իրավունքների եվրոպական դատարանի վճիռները չկատարելուն, կարծում եմ, ավելի շատ պետք է աշխատել այդ վճիռների կատարման Ադրբեջանին պարտադրելու ուղղությամբ, և այդ հույս ունեմ, որ բոլոր պրոցեսները կընթանան հենց այդ ճանապարհով։ Յուրաքանչյուր վճիռի ետևում, եվրոպական դատարանի վճիռի ետևում մարդկային ճակատագրեր են, այստեղ մարդու իրավունքների հարցը, և հավասարության պայմաններում երկիրը պարտվել է այդտեղ, ունեցել է հնարավորություն ներկայացնելու հակափաստարկներ և պարտվել է, ու անձը ում իրավունքները, որ խախտվել են, պետք է այդ իրավունքները վերականգնվեն, անկախ նրանից նա քաղաքացիություն ունի, չունի, ինչ էթնիկ պատկանելություն ունի, Եվրոպայի խորհրդի անդամ որ երկրում է գտնվում, որևէ նշանակություն չունի, Եվրոպայի խորհրդը վերջո ստեղծվել է մարդու իրավունքները երաշխավորելու, ապահովելու և պաշտպանելու համար։ Եվ ինչպես Հայաստանը, այնպես էլ Ադրբեջանը այս կառույցին անդամակցել են այն բովանդակությամբ, ինչ որ արտացոլված է, ինչ որ արձանագրված է Եվրոպայի խորհրդի կանոնադրության մեջ, ապահովելու համար իրավունքի գերակայությունը։
Սա է իրական նպատակը Եվրոպայի խորհրդի։ Եվ սա արվում է ժողովուրդների, ազգերի երջանկության համար, մարդու իրավունքների համար, կոնկրետ իրական մարդկանց, ովքեր իրավունքի խախտման զոհ են դարձել, եւ այդ իրավունքի խախտումը մարդու իրավունքների եվրոպական դատանը ճանաչել է։ Այստեղ որևէ մեկի քմահաճույքը չի կարող լինել։ Եթե կոնկրետ մարդու իրավունքը չպաշտպանվեց, այս ամեն ինչը բովանդակազրկվում է, իմաստազրկվում է։ Եթե կա կոնվենցիա, ապա կոնկրետ մարդու համար նա պետք է հետևանք առաջացնի։ Եթե կա սահմանադրություն, անկախ նրանից դա Հայաստանի Հանրապետությանն է, Ռուսաստանի Դաշնությանն է, թե Ադրբեջանինն է, պետք է կոնկրետ մարդու համար պիտանի լինել, օգտակար լինել։ Եվ նաև մեծամասնությունը, ով որ կանգնած է եղել իրավունքի խախտման ետևում, պետք է ճանաչի, ընդունի և վերականգնի այդ իրավունքները։ Շնորհակալություն։ Մինչ նորան։